Միսկի խմբի ամերիկացի համանախագահ վաշինգտոնյան բանակցությունների ֆոնին հարցեր առաջացնող հայտարարություն է արել էթնիկ փոքրամասնությունների մասին։ Հենց այս թեմային էլ կանադառնանք ըստ էության։ Բարի օր։ Միսկի խմբի ամերիկացի համանախագահ Լուիս Բոնոն նախորդին Վաշինգտոնում մեկնարկած ադրբեջանա-հայկական բանակցությունների ֆոնին արել է մի հայտարարություն, ասել, որ համապարփակ համաձայնագրի շուրջ ընթացող բանակցություններում կողմերի միջև քննարկվող հարցերից մեկն է էթնիկ փոքրամասնությունների նկատմամբ երկու երկրներում վերաբերմունքը։ Պետ քարտուղարության ներկայացուցիչի խոսքով համապարփակ համաձայնագրի շուրջ ընթացող բանակցություններում կողմերի միջև քննարկվող հարցերից մեկը վերաբերմունքն է էթնիկ փոքրամասնությունների նկատմամբ։ Այս հայտարարությունը բավականին երկիմաստ է եւ առաջացնում է հարցեր։ Մի կողմից սա ձևակերպում է, որը կարող է վկայել Վաշինգտոնյան բանակցություններում Արցախի խնդրի շոշափման մասին։ Պարզապես ձևակերպումը, որը Բաքվին թույլ կտա տեղեկատվական տիրույթում պահել դեմքը իր հասարակության առջև։ Իսկ եթե խոսքն իսկապես փոխադարձաբար երկու երկրներում էթնիկ փոքրամասնությունների նկատմամբ վերաբերմունքի մասին է, ապա հարցը առաջանում, թե Հայաստանում ինչ էթնիկ փոքրամասնության մասին է խոսքը, որը կարող է քննարկվել Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջեւ։ Հազիվ թե Բայրամովին հետաքրքրի Հայաստանում ասորական կամ եզդիական կամ հրեական քրդական փոքրամասնությունների ճակատագիրը, առավել եւս, որ Հայաստանում ապրող էթնիկ որևէ փոքրամասնություն չունի այդ օրինակ մտահոգություն առաջացնող որևէ խնդիր։ Հետևաբար պետք է ենթադրել, որ խոսքը ինչ-որ ադրբեջանական փոքրամասնությունների մասին է, մի բան, որ Հայաստանում գոյություն չունի։ Այո, ունեցել է խորհրդային տարիներին, բայց այդ փոքրամասնությունը կամովին թողել է Հայաստան ու հեռացել, երբ Ադրբեջանը փորձել է պատերազմով լուծել Արցախի հարցն ու բռնության ենթարկել ու տեղահանել Լեռնային Ղարաբաղում, ինչպես նաև Ադրբեջանի Մարաքաղաքում եւ մի շարք այլ քաղաքներում ու գյուղերում ապրող հայերին։ Հայաստանում ապրող ադրբեջանցիները չեն ենթարկվել բռնի տեղահանման էթնիկ ման դրանք հեռացել են կամովին, վաճառելով կամ փոխանակելով իրենց ունեցվածքը։ Արդյոք Ադրբեջանին հաջողվել է օրակար խցկել այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի մարմաճը, որի շրջանակում Ալիևը փորձում է ստեղծել Հայաստանում ադրբեջանցիների հայլային պատկեր։ Հարցեր, որոնց պատասխանը հուսանք կունենանք առաջիկայում։ Խաղաղություն աշխարհին։